հաջորդ կարևորագույն խնդիրը վերլուծական կարողությունների զարգացումն է, ինչը թույլ կտա բարձրացնել ծախսերի ներդրումների արդյունավետությունը, սոցիալական ծրագրերի հասցեականությունը, որը կարևորագույն խնդիրներից է։ Արդյունքում կբարձրանա նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վստահությունը, որ իրենց հարկերը ծախսվում են առավել արդյունավետ և թիրախային։ Հայաստանի քաղաքացիները ամեն օր պետք է զգան կառավարության կողմից իրենց աջակցվող իրականացվող միջոցառումների ազդեցությունը իրենց կյանքի վրա, և պիտի տեսնեն, որ ծրագրերի իրագործումը ոչ միայն տեղի է ունենում դեկլարացիաների մակարդակում, այլև ամեն ինչ արվում է գործնականում դրանք կյանքի կոչելու համար։ Վերլուծական կարողությունների զարգացումը կարևոր եմ համարում հենց ի շարունակություն նախորդ ասացի հետևյալի առումով, որ մենք ունենք այո սոցիալական, տնտեսական, ներդրումային շատ լավ առաջարկներ, որոնք ձևակերպված են և հնչում են շատ բարեհոնչ, բայց մենք պետք է վերլուծենք նաև այդ ծրագրերի իրականացման ընթացքը և տեսնենք, թե և ընտրենք այն ծրագրերը, ուժեղացնենք այն ծրագրերը, որոնք իրականացման և արդյունավետության բարձր ցուցանիշ ունեն, և գուցե ժամանակի ընթացքում հրաժարվենք այն ծրագրերից, որոնք արդյունավետության առավել ցածր ցուցանիշ ունեն, բայց սրա համար մենք պետք է կարողանանք վերլուծել մեր կողմից իրականացվող ծրագրերի ընթացքը, մասնավորապես օրինակ նույն գյուղատնտեսության ոլորտում մենք այնպիսի ծրագրեր ենք իրականացնում, որոնք զուտ բովանդակության առումով կարելի է համարել շրջադարձային։ Այս պետք է նայենք, թե գործնականում դրանք Հայաստանի տնտեսությանը և կոնկրետ տնտեսվարողներին, գյուղացիական տնտեսություններին ուր են հասցրել այդ ծրագրերի իրագործման գործընթացում, ինչ պրոբլեմներ կան, ինչու դրանք բավարար չափով չեն իրագործում կամ իրագործում են արդյոք թե չէ և ինչ կոնկրետ արդյունքների են բերում։ Մասնավորապես սոցիալական պաշտպանության և հաղկատության հաղթահարման ոլորտում մենք 2019 թվականին իրականացրինք, մեկնարկեցինք ծրագիր, որ Հայաստանի Հանրապետության անապահով 1000 ընտանիքների ապահովեցինք անասնագլխականակով և անհրաժեշտ այլ ծառայություններով, որպեսզի նրանք աշխատանքի միջոցով հաղթահարեն աղքատությունը։ Հիմա մենք պետք է մտելենք այն փուլ, և որ պետք է վերլուծենք, թե այդ 1000 ընտանիքների կյանքում ի վերջո ինչ փոխվեց։ Արդյոք այս ծրագիրը նրանց բարեկեցության և սոցիալական վիճակում որևէ էական փոփոխություն իրականացրեց, այսօր նրանք ավելի նրանց տնտեսությունը զարգացավ, թե ենթակառակը նրանք արագ լիկվիդացրեցին այդ անասնագլխականակը և հայտնվեցին նույն իրավիճակում։ Հետևաբար վերլուծական կարողությունների զարգացումը կառավարության կարևոր է ոչ միայն նոր ծրագրեր նախագծելու և իրագործելու և դրանց թիրախները ճշգրտելու առումով, այլև արդեն իսկ որդեգրված ծրագրերը վերափոխելու և դրանք առավել արդյունավետ դարձնելու առումով։ 2022 թվականի բյուջեն լուծելու է բազմաթիվ կարևորագույն խնդիրներ և նշանային կետերից մեկը, որոնց մասին ես ուզում եմ հիշեցնել և ընդգծել, հետևյալն է մեր նախընտրական խոստման համաձայն 2022 թվականի հունվարի 1-ին և դրանից հետո ծնված, նոր ծնված յուրաքանչյուր երրորդ և հաջորդ երեխայի Հայաստանի Հանրապետության կառավարությունը կաջակցի ամիսը 50,000 դրամ ֆինանսական աջակցության ձևով, և այդ աջակցությունը կշարունակվի մինչև երեխայի 6 տարեկանը լրանալը։ Այս ծրագիրը մեկնարկում է, ես կարծում եմ, որ սա շատ կարևոր և նույնիսկ շատ սիրելի ծրագիր է, և ես հույս ունեմ, որ իսկապես սա մեր նոր կազմավորվող ընտանիքներին կլինի լուրջ աջակցություն, այն ընտանիքներին, որոնք արդեն ունեն 2 երեխա, կաջակցի, որպեսզի նրանք բազմազավակ ընտանիք դառնալու հարցում որոշում կայացնեն, սակայն պետք է նշել, որ հեռու ենք այն մտքից, թե 2022 թվականի պետական բյուջեն կլուծի մեր առաջ ծառացած բոլոր խնդիրները, և ըստ այդմ բազմաթիվ այդ թվում սոցիալական խնդիրներ
մնալու են դեռևս չլուծված։ Աղքատության և սոցիալական պաշտպանության խնդիրները արմատապես լուծելու համար մեզ պետք են ամուր տնտեսական և անվտանգային հիմքեր, որոնք մենք տնելու ենք ամուր հիմքերի վրա, և այդ հիմքերը ստեղծելու ենք առաջիկա մի քանի տարիների ընթացքում։ 2022 թվականի բյուջեում մենք ձգտել ենք զգուշորեն բալանսավորել կառավարության առանձնահերթությունները, միաժամանակ ապահովել տարատեսակ ֆիսկալ ռիսկերի կառավարելիությունը։ Մենք սահմանում ենք մեր ռազմավարական նպատակները և նրանց իրականացման առաջնահերթությունները այնպես, որ նրանցից յուրաքանչյուր իրականացումը հիմքեր ստեղծի մյուսների արդյունավետ իրագործման համար։ Մենք վստահ ենք, որ կառավարության ծրագիրը ունենալու է հաջող իրագործում, ապահովելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անվտանգությունը, բարեկեցությունը և արժանապատիվ կյանքը։ Շնորհակալ եմ հարգելի գործընկերներ և մաղթում եմ 2022 թվականի բյուջեի արդյունավետ և կառուցողական քննարկումներ։